Մինչև միանան մեր ժողովուրդը, մինչև ջերմ բարևներս փոխանցեն, երկար ընդմիջումից հետո ժողովրդյան մի քիչ ձայնս դողդողում է, երևի զգում եք, մոմերը վառեն, մի հատ աղոթենք, նոր անցնենք սրուցելու։ Մեկ մոմը վառենք մեր զինվորների, մեր բոլոր քաջ տղաների, ովքեր մեր կյանքը փրկելով իրենց սուրբ արյան գնով պաշտպանել են մեր հայրենիքը, թե մեր կյանքը և թե մեր Հայաստանը։ Մյուս մոմն էլ ուզում եմ վառեմ մեր բոլոր զինվորների և մեր բոլոր հայ ազգի համար քաջ առողջություն, ովքեր կան ջանսաղություն, ովքեր սահմանին են հիմա ներկադրություն, Աստված պահապան, Աստծո աջ ու ձեռքը իրենց գլխից անպակաս լինի, ովքեր վիրավոր են, ապաքինվեն, ովքեր գերի են ընկած, Աստված իրենց օգնական, մեր աղոթքները իրենց հետ են։ Ես միշտ աղոթել եմ մեր զինվորների համար և միշտ էլ այդպես կլինի։ Ներեք մի հատ աղոթենք, հետո նոր սկսենք։ Որ երկին ասես, Սուրբ Եղիցի անունը քո, Եկեղեցի արքայությունը քո, Եղիցե կամքը քո, որպես երկինս և երկիր զհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր և թող մեր սպարտես մեր, որպես և մենք թողում մեր ոնց պարտապանեց և մի տանիր մեզ էի փորդութիվն, այլ պրգիազ մեզ է չարեն, զիքո է արքայութին եմ հեսորութիվն և պարկ Յավիտեանս, ամեն, ամեն տերին Իսուս Քրիստոս, երկնքի և երկրի հայ, ամեն, հանուն հոր որդու և Սուրբ Հոգու, տերի մեր հայ ազգին և մեր զոր մեզնից հեռացած, բայց մեր սրտերում հավերժ կմնան մեր զինվորները, մեր տղաները, կներեք, երկար ժամանակից հետո, ընդմիջումից հետո, կարելի ասել, շատերդ գիտեք, որ ինչ-ինչ պատճառներով մեր հերոս Սպարտակի բոլորս սպասում էինք, որ մեր Սպարտակը վերադառնա զինծառայությունից և միասին ուղիղ եթել միանանք, բայց քանի որ իմ տղան իր հպարտությունով, միշտ դեմքի հպարտությունը իրա, հոգու հանգստությունը, հոգու այդ սերը, որ իմ տղան հայրենիքի համար ինքն իրեն գնաց կամավոր ծառայության Հայաստանում մեր հայոց բանակի համար, և զոհվեց մեր հայրենիքի և մեր բոլոր յուրաքանչյուր անձի համար իր կյանքը տալով և մեր բոլոր սուրբ տղաների, ովքեր հերոսներ են դարձել ներշտրակի նման, Աստծո արքայությունում են և աղոթում ենք, որ այդպես էլ կլինի միշտ, Աստծուն խնդրելով, Աստծուն աղաչելով, որ մեր լույս տղաները Աստծո արքայությունում լույսերի մեջ լինեն։ Կգա ժամանակ, մենք կհանդիպենք
բայց այդ մինչև այդ հանդիպմանը Աստված ինչքան կյանք տվել է մեզ բոլորիս, պետք է ապրենք հանուն մեր տղաների վառ հիշատակին և միշտ իրենց անունը վառ պահենք, միայն այդ էին խնդրանքը, որ սերունդից սերունդ միշտ մեր տղաներին, մեր հերոս դարձած զավակներին միշտ հիշվի, հիշենք, որ այդպեսի հերոս տղաներ ենք ունեցել պատմության մեջ, պետք է գրվի մեր հայոց պատմության մեջ։ Աստված ջան, մեր որդեգորուստ ծնողներին, մայրերին, հարազատներին, ծանոթներին, բոլորիս, դա միայն իմ Սպարտակի ցավը չէ, բոլոր հայազգի, ցավն է, որ բոլոր մեր տղաները, լույս տղաները, մեկը մեկից լավը, մեկը մեկից հայրենասեր, բոլորի պատմությունը նայում ես, լսում ես, որին ճանաչում ես, որին նոր ես ծանոթանում պատմելով իրենց մասին, Աստված միայն համբերություն տա բոլորիս, ուժեղի լինենք Աստծո զորությունով, մխիթարվենք, միշտ հավատանք, որ Աստված կա և Աստծո օգնությամբ մենք կարողանանք առաջ գնալ։ Մեր հերոս տղաների ուժը մեզ հետ է, մենք զգում ենք իրենց, շատ ցավալի է ասել, որ հերոս են դարձել հանուն հայրենիքի և հանուն մեր ապագայի, պայծառ ապագայի, Հայաստանի հայրենիքի համար, որին չեր է կատարվում և մինչև հիմա էլ չեմ ուզում ես այդ ամեն ինչի մասին անդրադառնամ և զրուցենք, ուղղակի ես այսօր միացել եմ և խնդրում եմ բոլորին միայն դրական լիցքեր թողնել մեր Սպարտակի հիշատակին, իմ Սպարտակը եղել է, կա ու կլինի միշտ մեր սրտերում, և մեր հոգում, ինչպես էր միշտ ասում իմ Սպարտակը, ժողովրդյան դուխով, անցյալ տարի, որ չեմ ուզում իմ հուզմունքը, ես միացել եմ, որ ձեզ ավելի ուշ տան, իմ Սպարտակի ուժը փոխանցեմ ձեզ, չեմ ուզում հուզվենք, միայն վատ բաներից խոսենք, ուզում եմ, որ միշտ լավը զրուցենք մեր այս էջը ստեղծած իմ Սպարտակ վալի, ստեղծած աշխատանքը, չեմ ուզում, որ մոռացության անցնի և ուժ եմ ուզում հավաքել իմ Սպարտակի իմ հետ է և զգում եմ ես իմ Սպարտակի զորությունը, նույնիսկ երկնքից մեզ բարի հրեշտակի նման Աստծու կամուկ, Աստծու ցանկությունով մեզ ուղղություն է ցույց տալիս և կարողանում եմ ես շնչել, ապրել, շատ դժվար է, բայց գիտեմ, որ շատ շատ լավ մարդիկ կան, որոնք որ կուզեն Սպարտակիս գործը շահոնակեն, ես չգիտեմ ձայնես երևի ցածր է լսվում, ժողովրդյան, ներող եղեք, ինչ կամով կարողանում եմ, զրուցում եմ, խոսում եմ, Երանի այն լավ օրերը, այն ուղիղ եթերները, որ իմ Սպարտակիս հետ միասին անցին կացնում, և ինչպես ինքը ուղիղ եթերի ժամանակ իր ծննդյան օրից հետո, որ ուղիղ եթեր էինք միացել, այդ տեսահոլովակը
ով չտեսել կտեղադրեմ վերջում, կմիանակ եւ կնայեք, ինչպես էր ասում ժողովուրդ ջան, ես էլ եմ կարոտել բոլորիդ, Իրանի այն օրերն եմ հիշում, որ ուղիղ հին մեր օրերը, որ ուղիղ եթեր էինք միանում եւ անց էինք կացնում միասին, Իրանի այդ օրերը իրոք ժողովուրդ ջան. Բայց հիշելով մեր Սպարտակին, իր անունը վառ պահելով, ինչպես ինքներ ասում, ժողովուրդ ջան, քանի ես մամայիս մոտ չեմ, ինձ որ սիրտը բկայելուց լիներ իմ երեխային, շնորհակալ եմ, որ դուք մամայիս կողքին եք, մամայիս հետ եք, միշտ իրա հետ եղեք, ինչպես էր ասում, ինչպես էր դուխ տալիս բոլորիս, հեռավորությունով էլի դուխ էր տալի, եվ հիմա է լսկում եմ ես իմ երեխի ուժը, հզորությունը, եվ այս նկարը, որ տեղադրել եմ ժողովուրդ ջան, աղունակը, այնքան հետաքրքիր էր, ասում ենք էլի, Աստված ամեն ինչ տեսնում է, Աստված ամեն ինչ լսում է, այնպես որ պետք է չլացենք, մեզ ուժեղ պահենք, մեր ուժեղ տղաների զորությունը փոխանցում են մեզ և կարողանում ենք մեզ տիրապետել։ Այս աղունակը ինչի ես նկարեցի, հետո ավելի ուժ պատկերացրեցի, որ կարելի էր նկարել, մինչև այդ ցանկանում էի միանալ ուղիղ եթեր, բայց չէր ստացվում և այս երկու օրը երեկվանից անընդհատ մտածում, որ պետք է միանամ, ուժ հավաքեմ, միանամ ինձ Սպարտակի, ուզած ձևով շարունակեմ այդ ամենը, կացուկամի մեջ էի, և ուզում է, և չէ ուզում մի խոսքով, մի տել այս աղունակը որտեղից որտեղ, երեկ եկավ մեր այգում չէ կարելի ասել, այաթում ասֆալտի վրա էր, նստեց, այնքան խելոք թռավ, եկավ նստեց, մեր շունը այդ ժամանակ փակ տերիտորիայում էր, տարածքում էր, նստեց, բերեցի ծորեն, լծրեցի, հավեսով կերավ, չէր ուզում, որ գնա, և ես անկախ ինձանից զգացի, որ դա կարծես վերևից ինչ-որ նշան էր, և մեր աղունակը Աստուկոմից սրբություն է, խաղաղության նշան է, և ինքս ինձ իմ մեջ ուշ հավաքեցի, և հասկացա, որ դա ինչ-որ նշան էր, իմ տղայի, չգիտեմ ասում են, հոգին, չգիտեմ, իր կոմից ուղարկված այդ աղունակը Աստուօգնությամբ այդ կատարվեց և այդ աղունակը եկել է, երեկ եկավ, մնաց, չէր գնում, ուղակի ամուսինս բռնեց, բաց թողեց, որ շունը հանկարծ բաց թողենք, չվնասի, և այսօր առավոտյան նորից ինքը իրեն եկավ, նորից հացավորեցի, ծորեն լծրեցի, ջուր դրեցի և ամբողջ օրը մեր տան կտուրի վրեն էր։ Եվ մի կերպ կարողացան նկարեմ, իջած ժամանակ, որ հացերուտում այդ պահին ինչ պատկերացրեցի, հետո պատկերացրեցի, որ կարելի է նկարել և նկարեցի։ Ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, հավատով եղեք, միայն աղոթեք, Աստծո զորությունով, Աստծո օգնությամբ, Աստծո օրնությամբ, կա Աստված և մեր ուժը մեզ, մեր երեխեքի ուժը ավելի ճիշտ, մեզ կփոխանցեն և մենք կարող ենք ապրել և տեսնենք ինչի Աստված մեզ բոլորիս համար, քանի որ երեխաները մեզնից գնում են, ծնողները մնում են առանց երեխա, բայց ես չեմ ուզում անցյալով խոսեմ, ուզում եմ ներկայով խոսել և ես գիտեմ, որ իմ Սպարտակը և իր նման հրեշտակները մեզ հետ են ամեն վարկյան, ամեն րոպե, միայն դուք մեկ հուսահատվի, միայն աղոթեք մաքուր սրտով, պարս հոգով,
ինչպես իմ Սպարտակն է, ինչպես իմ Սպարտակն է, ավելի ճիշտ, ինքը պարս հոգով, մաքուր սրտով, ինչ մտածում էր, այն էլ խոսում էր, այն էլ ասում էր, այն էլ կատարում էր, ինչ մտածում էր, այն էլ ցանկանում էր, որ կատարի, իրականացնի։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, չգիտեմ արդեն ինչ սրուցեմ, չեմ ուզում հուզվել, մի քիչ շփվենք, ես առայժմ չգիտեմ, ինչպես կսկսեմ, ես տեսահոլովակներ նկարահանել, այդ պահը չեմ պատկերացնում, որ ես կարող եմ նորից, ճիշտ է, ամեն օր էլ հաց պատրաստում ենք, սոված չենք մնում, բայց այն հավեսն ու այն առաջվա ուրախ դեմքով, որ դուրս կամ ես նկարահանեմ և տեղադրեմ, չեմ պատկերացնում, չեմ կարող, բայց գիտենալով ձեզ և տղայի ասած ձևով, փոխանցելով մեզ բոլորիս ուժ, դուխ, ուզում էր, որ շարունակեմ այս ամենը և ուզում եմ, որ այս էջը մուրացության չտրվի, շարունակենք կատարել, բայց լտեր չգիտեմ ինչ ձևով կտեղադրեմ, ինչ ձևով կսկսեմ, կարող է մինչև տեսահոլովակներ սկսեմ պատրաստելը, այսպես ամեն կիրակի կմիանան մի փոքրիկ կզրուցեմ ձեր հետ, որը զգամ ձեր ներկայությունը և իմ տղայի ցանկությունը կատարելը։ Ես շատ-շատ շնորհակալ եմ բոլորից, ես առաջնահերթ շնորհակալ եմ իմ Աստծուց, ճիշտ է, այսպես չենք, պետք չէ, որ չարանալ, Աստծուն մեղադրել չի կարելի, մենք չենք կարող հասարակ մարդիկս իմանանք Աստծո օրենքը, Աստծո դրվածքը, մենք միայն պետք է հավատանք Աստծոն և աղոթենք պարս հոգով, մաքուր սրտով, չարացած չլինենք մեկս մյուսի դիմաց, միասնական լինենք, միախմբված լինենք, որ մեր հայրենիքը դարերով եկած հին պատմություն ունենք մեր հայ ազգս, Աստծո կողմից ընտրյալ ազգ ենք և առաջի քրիստոնեությունը մեր ազգով է սկսվել, այդ ամենը մոռացության չմատնվի, պետք է միասնական լինենք, միախմբված լինենք, աջակցենք, օգնենք մեկս մյուսին, հարգենք, սիրենք, բարի լինենք, միայն բարի սրտով, մաքուր հոգով մեկս մյուսի լավը ցանկանանք, չարացած չլինենք, խնդրում եմ, ժողովուրդ ջան, միայն եղեք լավ, բարի, ներողամիտ բոլորին ներեք, ինչպես մեր Տեր Իսուս Քրիստոսն էր, մեր բոլորի մեղքերը իր ուսերին վերցնելով խաչվեց և հարուցվեց ամենասուրբ մեծ իրողությունը, որ կատարվեց, որ Աստծո արքայությունը, Աստծո աջ ձեռքին մեր Իսուս Քրիստոսը Տեր հարուցվեց և հույսով հավատով է մեր բարի հրեշտակների նման տղաները և մեզնից հեռացած այն անձերը բարի հրեշտակի նման ծառայության մեջ են մեր տիրոջ առջև և իրենց բարի աչքը մեր բոլորի գլխավերևն է, Աստված պահապան բոլորին։ Մի քիչ կարդամ, ժողովուրդ ջան, երկար չեմ կարող անել, ներող եղեք, ես միայն կարող եմ մի երկու հաղորդագրություն կարդալ, տեսնեմ կարող եմ, թե ոչ, աչքերս ավելի են խավարվել, բայց կաշխատեմ, առանց հուսմունքի, և շնորհակալ եմ բոլորից, որ բոլորդ ինձ հետ եք, աջակցում եք, շատ բարի մարդիկ, շատ-շատ կան մեր այս հիանալի էջում, որ միանում են և միշտ մեզ հետ են լինում, շատերը, որ գրում էին, հաղորդագրություն են թողնում, ես այդ ամենը կարդում եմ, բայց ներող եղեք, չեմ կարող առաջվա նման, այդպես բոլորի հարցերը պատասխանել գրել, կան մարդիկ էլ, որ բացասական լիցքեր են թողնում, բայց ես էլ եմ ասել, շատ չնչին են, այդպիսի մարդկանց պետք է անտեսել, պետք չեն
չխանանալ, անտեղի նեղվել իրենց պատճառով։ Ամեն մարդ իր սրտով, իր հոգով վերև Աստված ամեն ինչ տեսնում է։ Ես երևի, որ հետ գնամ, շատ-շատ են գրածները, ներող եղեք, եթե բոլորին էլ չկարդամ, ուղղակի խնդրում եմ առանց բացասական լիցքերի։ Աննա Կիրակոսյան, Վախտիկին Սաթենիկ ջան, շնորհակալ եմ։ Լիլիթ Դավիթ, շատ ափսոս ցավակցում եմ։ Ժողովուրդ ջան, մեկ էլ մի բան խնդրեմ, աղաչում եմ, չգիտեմ ինչի, ես միշտ չեմ սիրել այդ ցավակցել բառը, ավելի լավ է ասեք ցավում եմ, ինձ այդ ավելի լավի, չգիտեմ, ցավակցել կարծես մեզնից հեռացած, էլ չենք տեսնելու, չգիտեմ, մի ուրիշ տպավորություն է ինձ մեջ մնում, ցավակցում եմ։ Ներող եղեք, եթե իմ խոսքերը ձեզ ինչ-որ ձևով, ես չեմ ուզում ոչ մեկին վիրավորեմ, ուղղակի իմ խնդրանքն է, ասեք ցավում եմ։ Մոնա Դանցե, մոքորս խաղաղություն թող լինի երկնային խաղաղության աղբորս ու բոլորին։ Ամոնա ջան, շնորհակալ եմ, աղջիկ ջան։ Լույզիա ջան, Սաթենիկ ջան, բարի, բարի տեսնողանց, Տիկին Սաթենիկ ջան, շնորհակալ եմ հարգելիս, ձայնս երևի կամացել լինում, ներող եղեք, չեմ կարողանում։ Կամելա Անդերսեն, օ, մեր Ագապնին Հնդկաստանից, որ միշտ իմ կողքին եղել է, հեռավորությունը չի խանգարել մեզ, միշտ գրվելով, մեկս մյուսի մասին իմանալով, շատ շնորհակալ եմ հարգելիս։ Բարի երեկո Տիկին Սաթենիկ, օյ, շատ ուրախ ենք քեզ տեսնելով, ես էլ եմ շնորհակալ և ուրախ բոլորի տեսնելով, ձեր ուժը, իմ Սպարտակիս ասած, դուք փոխանցում եք ինձ, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, աջակցում եք։ Ռիպսեմե Սահակյան, բարի օր Սաթենիկ ջան, ջերմ բարևներ, բարևներ հարգելիս, այստեղ ֆրանսե բլոգեր Ռիմա, Կարինա Պետրոսյան, շնորհակալ եմ բոլորիցդ, Մարտիրոսյան Ռոզա, օյ, բարև Սաթենիկ ջան, ջեր բարևներ, Անի Արփինե Տեմպազյան, Սուսանա Սագինյան, բոլորը և մոմեր, սմալիկներ են ուղարկել աղոտքի, շնորհակալ եմ, Լուսնե Ալավերդյան, բարև Տիկին Սաթենիկ, կարոտել էինք ձեզ, շնորհակալ եմ, գիտեմ, որ միշտ ինձ իմ կողքին եք եղել, շատ շնորհակալ եմ բոլորից, ամեն տեղից, ամեն ուր, բոլորը միացել և աջակցում էին նույնիսկ բարի խոսքերով, այդ ուղակի մարդու հոգով փոխանցած մեկնաբանությունները, նույնիսկ չես տեսնում մարդուն, բայց զգում է ձեր ուժը, շնորհակալ եմ շատ հարգելիներս։ Մարիա, ոյ, Մարիա ջան, ստրաստվույ, դարակայա Սաթենիկ ջան, ստրաստվույցե։ Բարև Տիկին Սաթենիկ ջան, Ագավնի Հարությունյան, Ելիտակլի Կարիտով, բարի երեկո Տիկին Սաթենիկ, ամուր եղիր իմ քաղցր քույրիկ, շնորհակալ եմ հարգելիս, շնորհակալ եմ Արփինե Տեմրազյան, ձեզ մեծ ուժ ուղակի Սաթենիկ, չեմ կարողանում ժողովրդյան, երևի չեմ կարդա, չգիտեմ,
խնդրում եմ նույնիսկ ձեր մեկնաբանություններում գրեք, կարող է դուք ավելի ճիշտ խորուրդ տաք, ինչպես ես կարողանամ շարունակել, ինչ ֆորմատով, կարող եմ միայն ձեռքերս Երևան, ձայնս լսվի, դեմքս չի, չի Երևա երևի սկզբնական ժամանակներում, չգիտեմ, և չգիտեմ երբ կսկսեմ տեսահոլովակներ նկարահանել, դեր իմ ուժը, ինչպես ասաց, իմ սիրտը չի տրամադրում, դեռ ցանկություն չունեմ, ցանկություն ունեմ, բայց չեմ կարող, շատ դժվար է, ինչպես հիմա շատ անհանգիստ ձևով ձայնիս մեջ նույնիսկ դողդողա չգիտեմ լսվում էր, թե զգում եք, թե ոչ, մի կերպ է ես զրուցում սկզբնական, հիմա էլ շարունակելը շատ դժվար է ինձ համար, ես մի հատ էլ էջ ունեի, իմ Սպարտակներ բացել, որ ռուսական գրվածով գնում էր, միայն ձեռքերս էր երևում, ինքներ օգնում, որ այդպես նկարենք, ինքներ բառերը ռուսերեն գրում, կարող է այդպիսի ֆորմատով սկսեմ պատրաստելը, դեռ չգիտեմ, կամ կարող է ընդհանրապես ուրիշ թեմայով սկսեմ այս էջը շարունակելը, ինչը որ կսկսեմ և այս էջը շարունակեմ, շարունակական լինի, այդ անպայման է, հստակորեն եմ ասում, որպեսզի մոռացության չտրվի, իմ Սպարտակի մասին վերաբերվող ինչ որ կարող է վերնագիրը անվանումը իմ էջի փոխեմ, այդ էլ են շատերը խորհուրդ տվել, շատ շնորհակալ եմ, զգացված եմ, բարի մարդիկ շատ-շատ կան, մեր Կարինեկ Գրիգորյանը Ամերիկայից, Հնդկաստանից մեր Հասմիկն էլ ինձ ահագին աջակցեց, օգնեց, իհարկե մեր Մադլենայի մասին զրույց չկա, Տիկին Ռոզայի մասին զրույց, բոլոր մեր Ալյոնան, մեր Քրիստինեն, Ղանձիլյանը, Նայրա Պողոսյանը, շատ-շատերը, բոլորը, Սուսաննա Սագինյանը, որ միշտ միանում էին, միշտ աջակցում էին, մեր Լուիզիա, բոլորը, մի խոսքով կարող է ինչ-որ մեկի անունն էլ մոռանում եմ, մեր Մարիան, Մարիանը, շատ-շատերը, շատ բարի մարդիկ շատ կան, այս էջը միայն դրական լիցքեր էր, միշտ ուղիղ եթերներից հետո, տեսահոլովակներից հետո ես ավելի ինձ լավ զգում, և ինչպես ասել եմ, որ փոքրուց սիրել եմ այդ ամենը պատրաստել, ցույց տալ, տեղադրել, ուղակի հիմա ամեն ինչ իմ Սպարտակիս հետ է կապված, մտովի ես անընդհատ իր հետ եմ եղել, և հիմա էլ նույնիսկ քանի տեսահոլովակներ նկարահանած, այդպես մնացել է, արդեն պատրաստ, որ պետք է տեղադրել, այն ժամանակներն էլ է ասում, այդ չարաբաստիկ պատերազմը ինչ սկսվեց, ես չկարողացա դրանք տեղադրեմ, և այդպես էլ մնում է, որ տեսահոլովակում, որ Սպարտակս պահի տակ զանգել է, իմ Սպարտակս մասնակցել է, չեմ ուզում այդ տեսահոլովակներն էլ, ինչպես ասեմ, կորցնեմ, կարող էի սկզբնական դրանք կամանց-կամանց տեղադրեմ, մինչև որ ես կարողանամ ուժ հավաքել և սկսել պատրաստել ձեր հետ լինել, սկզբնական կարող է այդ տեսահոլովակները տեղադրեմ, որովհետև իմ Սպարտակս մասնակցել է, այնտեղից պատրաստել է բրաունի թխվածքը, թխվածքը, քաղցրավենիքը, շատ հիանալի, շատ համեղ, նույնիսկ հիշում եմ, որ այդ ամեն ինչ պատրաստելուց հետո հեռախոսով Սպարտակիս հետ խոսում է իմ տղան, ինչ է խոսացել, որ տեսահոլովակի ժամանակ ինչ է ասել, ինչ ենք զրուցել, ցույց եմ տվել, որ ժամանակ պատահել է Viber-ով, ուզում ասեմ ինքն էլ է մասնակցել, դրա համար չեմ ուզում այդ տեսահոլովակները, որոնք հիմա ես ունեմ, մոռացության մատնեմ, ջնջեմ, չեմ ուզում, արդեն պատրաստ եմ, պետք է տեղադրեի հերթով մեկը մյուսից, այդ բրաունին է, չիրը պատրաստած, սալորաչիրը շատ ընտիր ստացվել էր, նույնիսկ այնտեղ շեշտում եմ, որ սարցախցիկ եմ ուղարկում, որ Սպարտակս կա, անտեսի իր համար, շատ ընտիր ստացվել էր,
էլի տեսահոլովակներ կան, ուղղակի չգիտեմ, տեսնեմ եփեմ այդ ամենը հարմարացնում, արդեն պատրաստ եմ մնում է, որ բաղադրատում սկրեմ եւ տեղադրեմ, ոչինչ չեմ փոխելու այնտեղ, նույնիսկ վերջում ասում եմ, ինչպես միշտ ամեն տեսահոլովակի ժամանակ եւ հիմա էլ եմ ասելու, որ Աստված մեր բոլոր զինվորներին բարի ծառայություն, բարի վերադարձ, բարով Աստծո հաջողությունով խաղաղության մեջ ծառայեն, վերջացնեն կամ վերադառնան տուն ծնողներին, այդ բարերն են նույնիսկ մնում են, ոչինչ չեմ ջնջելու, ինչպես պատրաստ են, այնպես է տեղադրելու եմ, մի քանի ժամանակ հետո կսկսեմ դրանք տեղադրելը, կզբաղվեմ, ուշ կհավաքեմ, ինչպես հիմա մի կերպ իմ մեջ ուշ հավաքեցի եւ կարողացա տեղադրել։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, երևի չկարողանամ կարդալ, ներող եղեք, կամանց այս ամենը կանեմ, շատ շնորհակալ եմ բոլորիդ անունները, ես հետո կկարդամ բոլորիդ գրածները, հերթով կկարդամ, նույնիսկ եթե ինչ-որ բառ չմեկնաբանեմ, միայն սմայլիկներ տեղադրեմ, ուրեմն նշանակում է ես բոլորին դե կարդում եմ, չեմ ուզում ուղղակի, ոչ թե չեմ ուզում, այլ չեմ կարող, կհոգնեմ այդքան, հիմա իրոք ուժասպառ, որ ասում են մարդ ուժասպառ է լինում, ուղղակի հիշելով իմ տղային, իր ներկայությունը զգալով, իմ մեջ ուժ եմ հավաքում, ամուսնուս հետ այս կյանքը շարունակում ենք ապրել, մեր ով լինելը կարողանում ենք պահել, պահպանել, հանուն մեր զավակների, հանուն մեր բոլոր հերոս տղաների համար, իրենց ուժը մեր հետ է, ժողովուրդ ջան, ներող եղեք, այս ամենը ես դժվարությամբ եմ միանում, ուղղակի չեմ կարող շարունակել կարդալ, շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ բոլորդ, Աննա Եգինյանը ինչքան քաղցր խոսքեր, նույնիսկ 2-3 օր առաջ տեսահոլովակում, որ վերջի անգամ վերջինը տեղադրեցի Սպարտակիս համար, որ իր կյանքի սկզբից մինչև վերջ, վերջի օրը կարելի ասել տեղադրել է և գրել է խոսքերով, խանցելով իմ սրտի մեջի ցանկությունը, իր մասին, որ գիտենան, իմանան մեր հերոս տղաների մասին, այդտեղ գրել է շատ հիանալի խոսքեր, ինչպես միշտ, շատ շնորհակալ եմ բոլորիցս, ժողովուրդ ջան, շատ զգացված եմ, խնդրում եմ, նույնիսկ մեկ-մեկը բոլորդ գիտեմ, որ կարող եք ցանկանակ օգնել, օգնեք, որ այս էջը մոռացության չմատնվի և իրար հետ միասին լինենք, ես ուզում եմ զգուշացնեմ, որ ես ձեր հետ եմ, գիտեմ դուք ինձ հետ եք, բոլորդ, բոլորից հետ հատ անունները չեմ տալիս, ովքեր միանում են, ովքեր մեր հետ են, ովքեր բարի լիցքեր փոխանցելով, բարի մտքեր, բարի խորհուրդներ, շատ բարի խորհուրդներ են փոխանցել, շնորհակալ եմ բոլորից հետ, և ես միշտ ձեր հետ կլինեմ, միշտ վար կպահենք իմ Սպարտակի անունը, խնդրում եմ, դուք մեկնաբանեք, դուք ասեք ինչպես կարող է մի ուրիշ ֆարմատով, մի ուրիշ ձևով այս էջը շարունակենք, կարող է ուրիշ տեսքով եք դուք տեսնում, որ մեկնաբանեք բոլորի գրածները կկարդամ և միասնական կտեսնենք ինչ ենք անելու։ Ինչ ասեմ, այս քամով ես ուզում եմ վերջացնեմ, ես այս մոմերը կթողնեմ, մինչև վերջ կվարվեն և նորից մեր հիշատակ, մեր հերոս տղաների, մեզնից հեռացած անձերի, որ բարի հրեշտակներ են դարձել, Աստված Աստծո օգնությամբ, Աստծո զորությամբ, Աստծո օրհնությամբ, միայն կխնդրենք մեր
աղոթքներով, որ մեր տղաները եւ բոլորը մեզնից հեռացած Աստծո արքայությունում լույսերի մեջ բարի ռեստրակի նման տեղ ունենան, որ մեր գլխավերևից անպակաս լինեն իրենց ուժը փոխանցելով մեզ։ Շնորհակալ եմ շատ բոլորիցդ, շատ շատերն են գրել, ես կկարդամ եւ կամաց-կամաց այսպես այս քայլերով ես հետո-հետո բոլորին էլ կամաց կկարդամ, կզրուցենք, մի քիչ երկար կտևի, հիմա մեկ ժամ չկա, որ միացել ենք, 36 րոպե, հիսա 40 րոպե է լինում, շնորհակալ կլինեմ բոլորիցդ, որ բարի լիցքեր փոխանցեցիք, ես այսպես զգում եմ բոլորիդ բարիությունն ու բոլորիդ մաղթանքները։ Այս մեկն էլ, այս մեկ մոմն էլ, ինչպես ասեցինք, մեր հզոր տղաների, մեր բոլոր զինծառայողների, ովքեր որ հայրենիքի համար, մեր բոլոր հայ ժողովրդի համար պահպանում են եւ անքուն գիշերներ անցկացնելով հստակ դինելով, որ իրենք հերոս են, իրենք հզոր են, կարող են պաշտպանել մեզ բոլորիս, մեր կենթանի զինվորների համար, թող Աստծու աչու ձեռքը միշտ իրենց գլխից անպակաս լինի եւ մեր բոլոր ժողովրդի համար միասնական եղեք, խնդրում եմ, հերոսի պես, հերոսի ծնողներ լինելով, մեր բարի լիցքերը փոխանցելով ձեզ, համբերություն, համբերություն մեզ բոլորիս, Աստված պահապան, հայ ազգին ուժեղ եղեք, միասնական եղեք, հաջողություններ ձեզ, հարգում եմ, սիրում եմ բոլորիդ, ներող եղեք, ավել չէ, ավելի ճիշտ, եթե ես չկարողացա երկար միանալ ձեզ, այս առաջի քայլներ երկար ընդմիջումից հետո, դժվար քայլերից հետո շարունակել կյանքը, շատ, շատ ինձ համար դժվար պահեր էր, որ ես միացա, առաջի քայլը կատարեցի, շնորհակալ եմ բոլորից, հաջողություններ, լավ մնացեք, Աստծո օրհնանքը մեր բոլորի ընտանիքից անպակաս լինի։